Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին տարբեր բարձր պաշտոններ զբաղեցրած Գագիկ Բեգլարյանն ու նրա ընտանիքի անդամները 3 տասնյակից ավելի բնակարաններ, առանձնատներ եւ այլ շինություններ ունեն Երևանում ու Ծաղկաձորում։ Ընդ որում միայն Հյուսիսային Պողոտայում Բեգլարյաններն ունեն 11 բնակարան եւ շինություն։ Մնացած գույքերի մեծ մասը եւս մայրաքաղաքի կենտրոն վարչական շրջանում է։ Այս մասին հայտնում է գլխավոր դատախազությունը։ Գագիկ Բեգլարյանը հանրապետական այն պաշտոնյաներից է եղել, որը պաշտոնավարման տարիներին մոնումենտի բարձունքում շքեղ առանձնատուն է ձեռք բերել։ Այն հսկայական տարածք է զբաղեցնում, առանձնատնից զատ կան այլ շինություններ եւս, ինչպես նաեւ լողավազան։ Այժմ գլխավոր դատախազությունը դիմել է դատարան Բեգլարյաններին պատկանող բնակարաններն ու շքեղ առանձնատունը հոգուտ պետությանը բռնագանձելու հայցով։ Ընդհանուր առմամբ դատախազությունը Բեգլարյաններից շուրջ 17 միլիարդ դրամ արժեքով ապօրինի ծագման գույք եւ ակտիվները բռնագանձելու հայցադիմում է ներկայացրել դատարան, որն արդեն վարույթ է ընդունվել։ Ինչպես է հնարավոր նախ Երևանի կենտրոն վարչական շրջանի ղեկավարի, ապա քաղաքապետի, իսկ հետո նախարարի կատարած աշխատանքի դիմաց ստացած մի քանի 100,000 դրամ աշխատավարձով այսպիսի ահռելի անշարժ գույք ձեռք բերել։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախ խորհրդատու Հայկ Մարտիրոսյանը նշում է, առանց կոռուպցիոն սխեմաների հնարավոր չէ այսպիսի ունեցվածքի տեր դառնալ։ Կոռուպցիան է դրա հիմքը, որը հիմք է տալիս պաշտոնյաներին շատ արագ հարստանալու, հիմք է տալիս կոռուպցիոն երևույթները ձուլելու քաղաքականությունը տնտեսության հետ, խառնելու դրանք, ըստ էության հիմք տալով քաղաքական իշխանությանը կամ պետական ծառայողին նաև զբաղվելու բիզնեսով։ Իրավապաշտպան Ժան Ալեքսանյանն էլ հիշում է նախկին վարչակարգի տարիներին Բեգլարյանին թույլատրված ամենաթողությունը։ Գագիկ Բեգլարյանը ինչ սերտ կապերի մեջ էր նախկին իշխանությունների հետ, ինքն թույլատրելի անձանցից էր Նեմեց Ռուբո, Չորնի Գագո, ինչքան հիշում եմ, և դրա համար բնականաբար, որ մեր երկիրը այսօր այս վիճակում է, այդ թողտվության և ինչպես ասեմ, Երևանը օրինակ բաժանել էին մասերի, որը ու մասն է, էլի մի քանի 6 մասը, ինչքան ես հիշում եմ, ինձ ասում էին։ Գլխավոր դատախազությունն արդեն շուրջ 10 հայց է ներկայացրել դատարան, որոնցով պահանջում է բռնագանձել նախորդ իշխանության ներկայացուցիչների ձեռքբերած ենթադրյալ անօրինական անշարժ գույքերը։ Առայժմ որևէ մեկից հոգուտ պետությանը ոչինչ չի փոխանցվել։ Իրատեսական է, որ Գագիկ Բեգլարյանն իր ունեցվածքից ինչ-որ մաս կփոխանցի պետությանը։ Իրավապաշտպանը հույս ունի, որ Գագիկ Բեգլարյանն ու մյուս ենթադրյալ ապօրինի գույքերի սեփականատերերը Հովիկ Աբրահամյանի օրինակով իրենց դղյակներն արգել չեն վաճարի ու ազատվի պատասխանատվությունից։ Եթե Վովա Գասպարյանի մեղադրական եզրակացությունը չի հաստատում գլխավոր դատախազությունը, ասենք տարակուսելին սա է, եւ ոչ թե այն, որ քննիչը Հովիկ Աբրահամյանի տան կալանքն է հանում, էլի ես էլ եմ ասում, որ Հայաստանում գոյություն չունի այնպես քննիչ, որ կարող է դղյակի վրայից կալանք հանել։ Սերժ Սարգսյանի ձեռամբ 2016 թվականին հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով պարգևատրված Բեգլարյանը, եթե հայրենակիցներին մեղադրող կողմին ու դատարանին չկարողանա ապացուցել, որ իր գույքերն օրինական ճանապարհով են ձեռք բերված, ապա դրանք կբռնագանձվեն։ Ի դեպ, Գագիկ Բեգլարյանն իր կատարած աշխատանքի համար ընդհանուր առմամբ 8 մեդալի է արժանացել։ Չնայած մեծ թվով խնդրահարույց գործարքների առկայությանը եւ նրա նկատմամբ հարուցված քրեական գործին, Գագիկ Բեգլարյանն ընդամենը 1 օր է ազատազրկվել։ 1 տարի հետախուզման մեջ գտնվող Գագիկ Բեգլարյանին իրավապահներն ազատ արձակեցին 50 միլիոն դրամ գրավի դիմաց։ Նա մեղադրվում է կենտրոն վարչական շրջանի ղեկավար եղած տարիներին 230 միլիոն դրամ արժողությամբ մանկապարտեզի շենքը յուրացնելու համար։ Հեղափոխությունից հետո 4 տարիների ընթացքում Գագիկ Բեգլարյանը պետությանը որպես պատճառված վնաս փոխհատուցել է ընդամենը 210 միլիոն դրամ։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախ խորհրդատու Հայկ Մարտիրոսյանի խոսքով, թալանվածը հետ վերադարձնելու գործընթացը ձգձգվում է տարբեր պատճառներով, որոնց թվում է նաև հակակոռուպցիոն դատարանների բացակայությունը, որոնց դատավորներն ի դեպ մի քանի օր առաջ ընտրվեցին։ Սա, կարծում եմ, չի կարելի դիտարկել որպես, այսպես ասած, հիմնական պատճառ, թե ինչու մենք
մինչև այսօր չունենք արդյունք ապօրինի գույքի բռնագանձման գործերում։ Օրենքում ևս կան որոշակի ընթերություններ, որոնց վերաբերյալ մենք ներկայացրել ենք մեր դիտարկումները, որոնք ինքնին կարող են նաև պատճառ դառնալ, որպեսզի գործընթացը ձգձգվի։ Գագիկ Բեգլարյանից իրեն վերագրվող չարաշահումների մասին մեկնաբանություն ստանալ չհաջողվեց։ Ֆակտոր TV-ի զանգերն անպատասխան մնացին։